Մակի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հանդիպում է խնդրել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ Մոսկվայում եւ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու հետ Կիևում խաղաղության հրատապ անհրաժեշտությունը քննարկելու համար։ Նշվում է, որ Գուտերեշը սպասում է հանդիպման խնդրանքին Ռուսաստանի եւ Ուկրաինայի կառավարությունների պատասխաններին։ Նա իր խոսքում նշել է, որ Մակը եւ նրա հետ համագործակցող կազմակերպությունները մարդասիրական օգնություն են հասցրել Ուկրաինայում ավելի քան 2.5 միլիոն մարդու համար։ Հիշեցնենք, որ ներկայումս Ուկրաինայում է գտնվում ՄԱԿ-ի ավելի քան 1300 աշխատակից, որոնք զբաղվում են մարդասիրական օգնություն ցույց տալով։ Վաշինգտոնը հնարավորություն չունի ամբողջությամբ հետևելու, թե որտեղ են հայտնվում Կիև ուղարկված զենքերը։ Այս մասին հայտնում է CNN-ը հղում անելով Պենտագոնի աղբյուրին։ Հեռուստաալիքի զրուցակցի խոսքով Միացյալ Նահանգները քիչ ուղիներ ունի պարզելու, թե Ուկրաինայի կոնկրետ որ տարածք են ուղարկում հակատանկային, հակաօդային և այլ զինատեսակների զգալի մասը։ Նրա խոսքով այն ընկնում է մեծ սև խորոչի մեջ, որից հետո հայտնի չէ, թե ինչ է լինում դրանց հետ։ Իսրայելը հրաժարվել է զենք վաճառել Ուկրաինային և փոխարենը կտրամադրի մարդասիրական օգնություն փրկարարական ծառայությունների համար պաշտպանիչ սարքավորումների տեսքով։ Այս ամենից կարելի է ենթադրել, որ Երուսաղեմը դիվանագիտորեն հրաժարվել է Ուկրաինային զենք վաճառել կամ ուղարկել Մոսկվայի հետ հարաբերությունները չսրելու պատճառաբանությամբ։ Միացյալ Նահանգների և Սաուդյան Արաբիայի հարաբերությունները նախագահ Ջո Բայդենի պաշտոնավարման տարիներին հասել են վերջին տասնամյակների ընթացքում իրենց ամենացածր մակարդակին։ Խոսքը երկու երկրի փոխգործակցության կրիտիկական կետի մասին է։ Չնայած Սպիտակ տունը պնդում է, որ Սաուդյան Արաբիան ավելացնի նավթի արդյունահանումը, այս տեսակի էներգակիրների համաշխարհային գները նվազեցնելու և Մոսկվային եկամուտների զգալի մասից զրկելու համար, թագավորությունը հրաժարվել է այդ ուղությամբ որևէ միջոց ձեռնարկել։ Իսրայելական կործանիչներն այսօր գիշերը երկրորդ անգամ են հարվածացրել Գազայի հատվածում Համասի շարժման ռազմական օբյեկտին՝ ի պատասխան նախորդ գրոհի ժամանակ ինքնաթիռների դեմ զենիթային կրակի, որը հասցվել էր Իսրայելի դեմ հրթիռի արձակումից հետո։ Ի պատասխան իսրայելական կործանիչներն այսօր գիշերն առաջին անգամ Գազայի հատվածում խոցել են զինվորական պահակակետը և թունելի մուտքը, որը տանում է հրթիռային շարժիչների արտադրության համար օգտագործվող հումքի ստորգետնյա համալիր։ Այս մասին հայտնել է Իսրայելի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Լուսինե Ղարսայան, Իրական Նուրեր։